դու նկատելես, որ մենք 2-ու կես ժամվա ընթացքում հասցնում ենք մեգա ինֆորմացիա փոխանցել մեր սելի հեռուստատեսի։ Այո, այո, չէ։ Լուրերը, տնտեսական լուրերը, հյուրեր, 3 տարբեր թեմաներ եւ ամենակարևորը մեր լրագրողների միջոցով մենք փոխանցում ենք ձեզ շատ հետաքրքիր տեսանյութեր եւ իհարկե մեր սցենարիստի շնորհիվ շատ հետաքրքիր տեղեկություններ։ Այնպես որ միացեք մեզ ամեն առավոտ 9-ից 11:30 եւ որ ժամին էլ միանաք, վստահեցնում ենք հետաքրքիր տեղեկություն բաց չեք թողնի, որովհետեւ հիմա էլ խոսելու ենք լուսանկարչության մասին, մասնավորապես Միրզոյան գրադարանում մեկնարկել է հայ լուսանկարչության նվիրված շաբաթ։ Մանրամասները կներկայացնի Միրզոյան գրադարանի արտոնորեն Սարգիս Պետրոսյանը, բարի լույս։ Բարև ձեզ։ Դե ի՞նչ, նախ հարց է առաջանում, թե որն է հայ լուսանկարչությունը, եկեք ներկայացնենք մեր հեռուստատեսողներին, որ թվականից է սկսվել, որ թվականից են սկսել ակտիվանալ հայ լուսանկարիչները եւ հատկապես որ տարածաշրջանում։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Սկսենք խոսակցությունը երևի թե հայ լուսանկարչությունը հիմնադրվեց հենց համաշխարհային լուսանկարչության գյուտի հայտ գալուն հավասար եւ արդեն մրցավոր արևելքում հայ լուսանկարիչները առաջիններից մեկն էին, որ սկսեցին այդ գյուտի զարգացմամբ եւ ընդհանրապես այս շրջանում կրոնական տարբեր խնդիրների պատճառով եւ մշակութային տեսնում ենք, թե ինչպես են լուսանկարիչների մեծամասնությունը հենց հայեր։ Եվ հենց այս տարածաշրջանում է, որ հայտ են գալիս առաջին ֆոտոստուդիաները, Աբդուլայան եղբայրներից ֆոտոստուդիաները Կոստանդնուպոլսում եւ Կահիրեում Գաբրիել Լեքեջյանի եւ մյուս հայտնի լուսանկարիչների ստուդիաները։ Մոտավոր որ ժամանակահատվածում ասենք 19-րդ դարի 19-րդ դարի 19-րդ դարի, այո, կեսերին 1858 թվականից արդեն ունենք հայ լուսանկարիչների ստուդիաներ մեր ձավոր արևելքում եւ կարելի է փաստել, որ հայ լուսանկարչության հայ լուսանկարչությունը մասն է համաշխարհային լուսանկարչության պատմության եւ մենք գյուտին իհայտ գալուն հավասար։ Իհայտ գալուն հավասար մենք սկսել ենք զարգացնել լուսանկարչությունը եւ վերջին տասնամյակներում կարծում եմ լիովին վերաիմաստավորելու կարիք կա հայ լուսանկարչությունը, ընկալումը մեր դերը այդ այդ արվեստի ձևի մեջ։ Եվ դրա համար մենք որոշեցինք գրադարանում անցկացնել հայ լուսանկարչության շաբաթ, որպեսզի ավելի ուղիղ ձևով մարդկանց ներկայացնել, թե ինչ է հայ լուսանկարչությունը, ինչպես ձևավորվեց եւ հետո։ Այսինքն ներկայացնելու է 150 տարիների պատմությունը։ Այո, ահրելի մեծ ցուցահանդես կլինի։ Գրքերի, լուսանկարների միջոցով։ Այո, գրքերի, լուսանկարների, հին ամսագրերի, որ մենք հավաքում ենք եւ խորհրդային շրջանի եւ հենց 19-րդ դարի ամսագրեր, որտեղ ինչ որ ձևով հոդվածներ են տպագրվել հայ լուսանկարիչների մասին, ինչ որ փաստեր, այսինքն գրադարանը նաև մեծ արխիվ է իրենից ներկայացնում, որտեղ հավաքված են տարբեր բազմաժանր հայ լուսանկարիչների գրքեր եւ նաև արտասահմանյան լուսանկարիչների գրքեր։ Ահա։ Չէ, իրականում դա ֆանտաստիկա է, դա պարզ է, որ ամբողջը մենք չենք կարող ցուցանձի ժամանակ ցուցադրել, բայց ոնց են ընտրվելու եւ հիմնականում որ գործերն ու աշխատանքներն են հիմնականում ցուցադրվելու։ Քանի որ ունենք 1000-ից ավել գրականություն, ես փորձել եմ ընտրել ամենակարևոր այսպես լուսանկարիչներին, որպեսզի ներկայացնեմ ոնց որ տասնամյակներով ամենագլխավոր լուսանկարիչներին եւ 19-րդ դարի լուսանկարիչներից այն կողմ ներկայացրել եմ արդեն Սփյուռքի լուսանկարիչներին, պատմական տարբեր պատճառներով գիտենք, թե ինչպես են հետո տարածաշրջանից հայ լուսանկարիչները ծվրվում աշխարհով մեկ, եւ այդպես կարելի է բացատրել, թե ինչպես համաշխարհային դեմքեր ունենք հայ լուսանկարչության, ովքեր գործել են Կանադայում, Արգենտինայում, անգամ Ճավակղզում։ Նրանց գործունեությանը նույնպես անդրադառնալու ենք եւ ոչ միայն ներկայացնելու ենք փաստորեն հայ նկարիչների, այսպես հայաց աշխարհին, այլ նաեւ օտարազգի լուսանկարիչների կադրերը, հա, կամ ինչպես են իրենք Հայաստանը տեսել, Հայաստանը։ Եվ պատմեք այս գրքերի մասին, շատ հետաքրքիր է իմանալ, ինչ ենք գրքերը։ Ես այստեղ ընտրել եմ շատ կարևոր գրքեր, օրինակ Յուսուֆ Քարշը։ Յուսուֆ Քարշը Կանադայում գործունեություն ծավալած հայ լուսանկարիչ է, եւ այս շաբաթվա ընթացքում էլ երևի թե 20-ից ավել ընթերցողների բացահայտեցի այս գիրքը, թե ինչպիսի մեծ կարևոր դեր է ունեցել Յուսուֆ Քարշը հայ լուսանկարչության մեջ, Հովսեփ Քարաշլյանը, շատերը չեն մտածում, որ ինքը կարող է հայ լինել։ Եվ Յուսուֆ Քարշը նկարել է 20-րդ դարի բոլոր
այսպես կարևոր դեմքերին եւ իրենց պորտրետները հենց մենք գիտենք հենց Յուսուփ Քարշի լուսանկարներով, բայց մենք չգիտենք, որ լուսանկարիչը հայ է։ Օրինակի համար մեկ հայտնի ինչ որ մի լուսանկար, որը որ ահա հենց հիմա տեսնում ենք մեկը։ Հիչկոկ է, ոնց որ Հիչկոկն է, Հեմինգվեյը օրինակ։ Այս լուսանկարը նույնպես նա է արել։ Նկարել է Ելիզավետա Թագուհուն, Օդրի Հեբբերնին, արվեստագետներին այդ շրջանի։ Շատ հետաքրքիր է։ Այս լուսանկարները կարծում եմ Միրզոյան գրադարանում այս պահին։ Այո, Յուսուփ Քարշի գրեթե ամբողջ գործունեության հնարավոր է ծանոթանալ մեր գրադարանում։ Ինչպես նաև Արա Գյուլերի եւ 19-րդ դարում ակտիվ գործունեություն ծավալած Անտուան Սևրուգինի գրքերը, ինչպես նաև Ռոջեր Կասպարյանը, ով ֆրանսահայ լուսանկարիչ է եւ նկարել է 70-ականների այդ բոհեմային կյանքը եւ արևմուտքում եւ Բիթլզների, այո, Բիթլզներին, Փոլ Մակարտնի, Ջոն Լենոն, Շերին է նկարել, Ազնավուրին, ֆրանսահայ նաև արվեստագետներին։ Այսինքն բավականին լուրջ պատմություն ունենք։ Այո։ Մենք իրականում բավականին լուրջ պատմություն ունենք եւ տարվա կտրվածքով մենակ հենց այսօրն ենք մենք անդրադառնում դրան, թե առասարակ ընդհանրապես գրադարանում ես միշտ եմ լինում եւ յուրաքանչյուր ընթերցող հնարավոր չի գրադարանից դուրս գալով հայ լուսանկարչության այդ չսիրալի կամ չզարմանալի կամ բացականներ բացահայտի։ Բայց մենք որոշեցինք երկու շաբաթ, այսպես շաբաթ անել լուսանկարչության, հնարավորություն կլինի գրքերը նաև մեր ներքին բակում ընթերցելու, ուսումնասիրելու։ Այո, բացի գրքերի, սրճարաններից կազմակերպում են նաև թեմատիկ միջոցառումներ, կարելի է լսել լավ երաժշտություն, ջազ, տեխնո, դասախոսություններ, այո, խոսենք նաև քրթական ինչ միջոցառումներ կան առաջիկայում։ Առաջիկայում մենք նախատեսում ենք կազմակերպել քաղաքացիական լրագրությունը զարգացնելու համար, մենք ներքին բակում ունենք ցուցահանդեսային պատ, որտեղ մրցույթներ են կանցկացվում եւ հաղթող լուսանկարները այնտեղ ցուցադրվում են։ Մոտակա ժամանակներում մենք կընտրենք թեման եւ մրցույթ կհայտարենք եւ հաղթողները կցուցադրվեն այդ պատում, պատի վրա։ Իսկ առհասարակ Միրզանում ցուցադրվելու համար ի՞նչ է պետք։ Պետք է լինել անպայման պրոֆեսիոնալ, թե սկսնակներին էլ այդ հնարավորությունը տրվում։ Երևի թե պետք է ունենալ ասելիք եւ լուրջ ինչ որ պրոյեկտի վրա աշխատած ծրագիր, որը ինչ որ ասելիք կունենա եւ այդ հնարավորության քննարկման դեպքում արդեն հիմնականում միտքն է, այսինքն գնալու։ Այո, միտքը եւ նաեւ դե տեխնիկական շատ-շատ նրբություններ, որոնք որ նաեւ իր հերթին մասնագիտական, բայց մտքին է ավելի շատ առաջնահերթություն։ Այո, թե ինչ մեսեջ են իրենք ուզում փոխանցել եւ ընդհանրապես այդ ֆոտոպատմությունը իրենից ինչ է ներկայացնում, եթե ցուցադրվում է։ Գրադարանում կարող եք լիարժեք ուսումնասիրել լուսանկարչությունը, պատմությունը ու կարծեմ տարածաշրջանում Կովկասում առաջին գրադարանն է, որ մասնագիտացված է հենց լուսանկարչությանը։ Իսկ մենք խումբ ունենք հայ լուսանկարիչների ինչ-որ միություն կամ ինչ-որ մի խումբ, որ օրինակի համար ինչի համար ես ասում, որ տարվա կտրվածքով ինչ-որ մի գաղափար ընտրվի կամ ինչ-որ մի միտք ընտրվի, որ այս տարի 2021 թվականը հիմնականում աշխատում ենք բոլորս այս ուղղությամբ։ Չգիտեմ, վերցնում ենք մեր բնությունը կամ սարերը կամ մարդկությունը, կենցաղը, ինչ որ մի թեմա, թեմատիկ տանող միգից, որի ուղղությամբ մեր բոլոր լուսանկարիչները, հայ լուսանկարիչները սկսում են այդ տարի աշխատել։ Ցավոք սրտի չունենք ինչ որ համայնք, ձևավորված կամ ինչ որ միավորող հաստատություն, եւ հենց դրա վրա ենք նաեւ աշխատում, որպեսզի փորձենք լուսանկարիչներին միավորել։ Մենք վերջերս ստեղծեցինք ժապավենով լուսանկարող լուսանկարիչների համայնք, եւ հիմա տեսնենք, թե ինչպես ակտիվ մարդիկ իրար հետ networking են անում, լուսանկարներ են post-ում մեր Facebook-յան այդ խմբում, եւ նաեւ ապագայում նպատակ ունենք ինչ որ ձևով ստեղծել հաստատություն ավելի լուրջ, որտեղ լուսանկարիչները կարողանան իրար հետ շփվել եւ կլինի մի տեղ, որտեղ լուսանկարիչները կարողանան համագործակցել, քննարկումներ անել։ Քո նշած համայնքը հենց Միրզոյան գրադարանն է, կարելի է ասել։ Դուք մշտապես կարևորում եք, հա, ֆոտոյի նկատմամբ հետաքրքրությունը, այսինքն ձեր նպատակը հենց դա է։ Եվ ֆոտոկրթությունը։ Ֆոտոկրթությունը, այո, հետաքրքիր է, ֆոտոկրթությունը հիմա մեզ մոտ ինչ մակարդակի վրա է։ Ցավոք սրտի պիտի ասեմ, որ Կովկասում ֆոտոկրթությունը գրեթե բացակայում է եւ
հենց 2014-ին, երբ որ հիմնադրվեց գրադարանը, նպատակներից եւ թե գլխավորը դա էր, որ լուսանկարիչներին տա գիտելիքներ եւ ոչ միայն լուսանկարիչներին, ովքեր ընդհանրապես արվեստի հանդեպ հետաքրքրություն ունեն, տա ֆոտոգրթություն եւ հասկանալ ինչ է ֆոտոն։ Եվ դրա համար հենց գրադարանի մեծ այդ ունիկալ հավաքածուն, որը տարածաշրջանում միակն է, դրան է նպատակադրված, որ մարդկանց բացահայտի, թե ինչ է ֆոտոն, որտեղ մարդիկ հիմա շատ քիչ գիտելիքներ ունեն, թե իրականում ինչ է լուսանկարչությունը, եւ նպատակներից գլխավորը դա է։ Իսկ ո՞րն է այդ լուսանկարչական դպրոցը, թե ինչ գիտելի, ուսումնական, ինչ մասն էիք այս նոր խոսում։ Գրադարանի ֆոտոգրաֆիա։ Չէ, այդ կրթության առումով, հա, որ մենք լուսանկարչությունը մեզ մոտ շատ վատ է, կրթության առումով, հա, չեն կրթված, չեն, ո՞րն է կրթությունը, եւ արդյոք մեր այն ուսանողները, որոնք որ ավարտում են այդ համալսարաններ, ինստիտուտներ, հա, չկրթված չեն։ Համալսարաններում կարող եմ ասել, որ ֆոտոյի հետ կապված կրթությունը շատ թույլ է։ Ես արվեստաբան եմ եւ ցույց տեղից ինչ որ ակտիվություն եք գտնել։ Հա, ընդհանրապես երևի թե կես կիսամյակ են անցնում լուսանկարչություն, եւ դա թույլ չի տալիս ամբողջությամբ հասկանալ լուսանկարչության QT ֆենոմենի եւ դրա զարգացման փուլերի ամբողջ ընթացքը։ Դրա համար հենց գրադարանը այդ նպատակը ունի, որ այդ բացը, որը ֆորմալ կրթությունը փորձում է տալ, այդ բացը լրացնել։ Խոսեցինք, հա, այս շաբաթվա ընթացքում գրքերից, բայց չնշեցինք, որ լուսանկարներն են ցուցադրվելու։ Ցուցադրվել լուսանկարներ։ Լուսանկարներ չեն ցուցադրվել, ցուցադրվելոն հենց գրքեր։ Գրքերի ցուցադրությունը լինելու եւ նաեւ դասախոսություններ, քննարկումներ, ներքին բակում գրքերը լինելու են նաեւ դրված, որտեղ մարդիկ դրսում հենց հնարավորություն կունենան։ Այսինքն փորձում ենք ստեղծել միջավայր, որը կտարբերվի գրադարանային այդ ֆորմատից, մարդիկ կարողանան իրենց ժամանցը ձայնանվագարկիչով երաժշտություն լսելով գրքեր ուսումնասիրել, ավելի հետաքրքիր միջավայրում փորձել լուսանկարչությանը մոտեցնել մարդկանց։ Այո, Հայաստանում ֆոտոյի նկատմամբ հետաքրքրությունը պետք է ավելացնել, որովհետև սա իսկապես շատ լուրջ արվեստ է։ Բայց կարծում եմ, ախր դա միակ ոլորտն է, որ ամենամեծ հետաքրքրությունն ինչ է, որ բոլորը այսօր նույնիսկ փողոցում գալիս նկատում ես, բոլորը լուսանկարիչներ են։ Իրենց հեռախոսներով բոլորը նկարում են։ Խնդիրը դա է, որ այդ մեծ մասը լուսանկարիչների գրադարանում ես երբեք չեմ տեսել իրենց։ Դրա համար իրենք ստանում են ավելի լուսանկարներ, որոնք իրենցից արժեք չեն ներկայացնում։ Դրա համար գրադարանը նպատակ ունի այդ գրադարանի գրքերի ծանոթացնելով մարդկանց ուղղորդել, թե որն է լուսանկարչական արվեստը։ Դեին ցելի հեռուստատեսողներ, հայ լուսանկարիչների գործունեության լայն աշխարհագրության հնարավորությունը, որը հնարավորություն է ստեղծել նաև ծանոթանալ համաշխարհային լուսանկարչության 150 տարիների պատմությանը, առանցընթացին ինչպես նաև գաղթօջախներում հայ համայնքների զարգացման փուլերին, այս ամենի մասին կարող եք կարդալ, այս դեպքում լուսանկարները տեսնել Միրզոյան գրադարանում մինչև ամսի մինչև այս շաբաթվա վերջ։ Մինչև այս շաբաթ։ Մենք երկարաձգել ենք այսօր։ Օ, հրաշալի է։ Ինչպես որ եթե բաց եք թողել, կարող եք անպայման այցելել։ Շնորհակալություն ենք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն, այո, իրականում մենք մեծ ձեռքբերումներ ունենք այս ոլորտում ու ինձ համար էլ հենց քիչ առաջ շատ մեծ բացահայտումներ դուք արեցիք, որը որ արդեն իսկ իմ մեջ մտցրեց հետաքրքրություն։ Ես էլ հաստատ իմ ընկերներին կոչ եմ անելու, հորդորել եմ, որպեսզի ոչ միայն այս ընթացքում, այլ առասարակ տարվա կտրվածքով հաճախակի մենք ուսումնասիրենք մեր պատմությունը, այդ թվում նաև հենց լուսանկարչական։ Ձեզ լավ օր, բայց նաև նմանատիպ միջոցառումները շատ կարևոր են։ Մենք ամեն անգամ վարսաձայնում ենք, առիթը օգտագործում ենք, որպեսզի այդ տեղեկությունները տեղ հասցնենք, բայց մենք միշտ ասում ենք, հա, անպայման, անպայման, եւ միշտ մոռանում ենք կամ անտարբեր ենք ասում։ Հավատացեք, ոչինչ պատահական չի արվում մեր կյանքում, եւ հետեւաբար նաեւ մեր հաղորդումում։ Ոչ մի պատահականություն չկա, դրանք բոլորը շատ կարևոր են։ Պետք է ժամանակ հատկացնենք, որ կարողանանք մի պիտանի մի բան անել մեր օրը լրացնելու համար, ինքներս մեզ համար կամ առասարակ երկրի համար։ Այո, պետք է ճանաչել մեծ հայերի, պետք է ճանաչել մոլորակի հայերին, իսկ այդ բոլոր մարդկանց մենք էլ ներկայացնում ենք ամեն աշխատանքային օր առավոտյան ժամը 9:11-ից 10:30, այնպես որ միացեք մեզ, սիրեք իրար, եղեք բարի իրար նկատմամբ, խաղաղություն մեր երկրին ու անպայման սիրեք հայրենիքը։ Մի բան արեք այսօր հայրենիքի համար, կհանդիպենք վաղ հաջորդ։ Լավ մնացեք։